մենք ունենք Իսակով Արշակունյաց միացնող ճանապարհը, որի մրցույթը կայացել է, նաև շինարարության մրցույթն է կայացել, մեր ЦԻԳ-ը իրականացնում է, այդտեղ փոխհատուցումներն է տալիս, մի քանի հատ դատական գործ ունենք, բայց բավականին արագ է պրոցեսը առաջ գնում, եւ մենք ամենայն հավանականությամբ նույնիսկ տենց, եթե չասեմ այս տարի, հաջորդ տարեսկզբին ինտենսիվ շինարարական աշխատանք ենք տեսնելու Իսակովը Արշակունյաց ճանապարհին միացնող, այսինքն բոլոր այն հատվածներում, որտեղ կա այդ հնարավորությունը, մենք գնում ենք այդ ճանապարհով։ Բոլոր այն հատվածներում, որտեղ արդյունքը լինելու է շատ անորոշ, մենք հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Ապաստարանների մասով է, պարոն Դանելյան։ Գյուրջանը, պարոն Դանելյան, Գյուրջանի ճանապարհը, նախագիծը արդեն վերջնականացման փուլում է եւ հաջորդիվ, այս որպեսզի հասկանանք, Նոր Նորքից մենք Նորք Մարաշով իջնելու ենք ուղիղ, հասնենք Միասնիկյան պողոտա, հաջորդ փուլով էստակադայի խնդիրը պիտի լուծենք ավելի ներքև, Կազանանոցի հատվածից ավելի ներքև, էստակադան լինելու է բան չհասած են, մեր Սարալանջի կամուրջ չհասած հատվածում, այդ հատվածում է լինելու, բայց առաջին փուլով գնում ենք դեռ ճանապարհի կառուցման ճանապարհով։ Ապաստարանների հարցը 2022 թվականի վերջին մենք քաղաքով մեկ, ամբողջ քաղաքով մեկ իրականացրել ենք գույքագրում մեր եղած ապաստարանների, որոնք որ նորմատիվով կարող են որպես ապաստարան ծառայել։